Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը ներկայացնում է։ Սիրելի փոքրիկներ, աշակերտներ, ինչու՞ չէ նաև ծնողներ, գիտեմ, որ այս օրերին տխրած եք, որ դպրոցները փակ են, թատրոնները փակ են, թանգարանները փակ են, թերևս դա անհրաժեշտ միջոց է կորոնավիրուսի տարածումը կանխելու համար, բայց մենք տեսել եք, որ մեր նախարարությունը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը փորձում է ամեն ինչ անել, որպեսզի այս օրերը արդյունավետ անցնեն և հետաքրքիր անցնեն։ Եվ նախաձեռնություններից մեկն այն է, որ ես այցելեմ թատրոններ, թանգարաններ, մշակույթի օջախներ, որոնք փակ են, և տեսնենք, թե ինչ է այնտեղ կատարվում, որից հետո, արտակարգ դրությունից հետո, մենք բոլորով կգրոհենք այդ մշակութային հաստատությունները, արվեստի հաստատությունները, իսկ հաղորդաշարը կոչվելու է կորոնադադար, այնպես որ մշակութային կորոնադադար։ Այսօր գնալու ենք տիկնիկային թատրոն և խնդրելու ենք, որպեսի տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանը մեզ ներկայացնի թատրոնի, այսպես ասած, կուլիսները։ Գնանք պարոն Բաբայանի մոտ։ Պարոն Բաբայան, բարև եք եկել։ Ո՞նց ենք բարևում։ Բարևում ենք զանգով։ Զանգով և ոտքով։ 1 2 Գնացինք։ Սա հայտի իտալական բուրատինո։ Այս սենց բան դուք երբեք չեք տեսնի։ Հրաշալի տեղ է հանգստանալու։ Այստեղ ո՞նց են աշխատում։ Մենք ձեզ դիստանցիա կպահենք և կօգտվենք ձեր գելիս։ Այստեղ ոչ ոք չի եղել, գալիս մի քանի անգամ հարվածում են։ Պարոն Բաբայան, ուր ենք գնալու, ինչ ենք տեսնելու այսօր։ Մենք այսօր կփորձենք անցնել ամբողջ թատրոնի տարածքով, նաև այն ծառայական տարածություններով, որը հանդիսատես երբեք չի տեսնում, բայց որոնք անհրաժեշտ են թատրոնի համար, որտեղ ամբողջ կառավարումը ներկայացումներ այնտեղից է կատարվում։ Բայց առաջին, ինչ ես կուզեի ներկայացնել, դա տիկնիկների թանգարանն է, որին լավ ծանոթ է մեր հանդիսականը, բայց միգուցե այդքան էլ լավ ծանոթ չէ պատմության հետ և թե ինչ տիկնիկներ են այստեղ։ Թանգարանը կոչվում է Պավլոս Բորոյանի անվան։ Պավլոս Բորոյանը այն երեխան էր, որի ամբողջ գերդաստանը զոհվեց մեծ եղերնի ժամանակ։ 30 թվականին ինքը եկավ Հայաստան և ընդունվեց այն ժամանակ առաջին պետական թատրոն, որ այսօր կոչվում է Սունդուկյանի թատրոն, իսկ 35 թվականին նա Երևանի Հովհաննես Թումանյան անվան պետական թատրոնի հիմնադիրներից է։ Հիմա դուք կհարցնեք, իսկ ինչու է թանգարան իր անունը։ Երբ թատրոնը ստացավ այս շենքը 74 թվականին, Պավլոս Բորոյանը մտավ այն ժամանակ մշակույթի նախարարի ընդունարան և ասեց, մինչև թանգարան չբացեք, դուրս չեմ գա, մի շաբաթից հետո հրամանը կար։ Պավլոս Բորոյանին կհիշեն մեր ավագ սերնդի ներկայացուցիչները, որտեղ նա աշխատում էր ոչ միայն թատրոնում, նա շրջում էր ամբողջ Հայաստանով մեկ, մտնում էր յուրաքանչյուր գյուղ, յուրաքանչյուր դպրոց, յուրաքանչյուր պիոներ ճամբար։ Նաև ես հիշում եմ, երբ նա խաղացնում էր իր ներկայացումները, ուներ մի հրաշալի համար, երգով էր այդ համարը և ասում էր երաժշտությունը Լյուդվիգ վան Բեթհովենի, խոսքը Պավլոս Բորոյանի։ Այստեղ… Իմիջալս մենք դիստանցիան պետք է պահենք, պարոն Բաբայան։ Այստեղ և մեր թատրոնի տիկնիկներն են տարբեր թվականներին մեր բեմադրություններից և նվերները, ես ուզում եմ մի քանի նվեր ցույց տալ։ Այսինքն գործընկեր թատրոնները։ Այո, գործընկեր թատրոնները։ Դուք էլ եք իրենց նվիրում։ Այո, մենք նվիրում ենք մեր հայկական տիկնիկները, Պուլչինելլա, սա իտալական դիմակների թատրոնի հայտնի կերպարն է և սա մեզ նվիրել է Ֆիգուրների թատրոնը Միլանի։ Այս տիկնիկը սա հայտնի անգլական պանչն է։ Ես ծանոթ էի այս տիկնիկավարի հետ, որը ինձ ասում էր ներկայացումները տեղի ունենում փողոցում։
Եվ ինքը ասում էր իսկական դերասանը մենք ենք։ Ինչու՞, որտեղ մեզ վարձատրում են ներկայացումից հետո ներկայացումից առաջ աշխատավարձ են։ Այստեղ կա հրաշալի ձողիկավոր տիկնիկ Ինդոնեզիայից։ Այո։ Տեսեք, թե ինչ աշխատանք։ Եվ այստեղ կա հրաշալի տիկնիկ ձեռնոցային Չինաստանից։ Շատ թատրոններ եթե համագործակցում։ Դե եթե վերցնենք, որ վերջի 20 տարվա ընթացքում թատրոնը եղել է մոտ 100 հյուրախաղերի եւ փառատոնների 20 տարվա ընթացքում 100 Վերջի 20 տարվա ընթացքում, այո։ Սա հայտնի իտալական Բուրատինոն։ Շատ երեխաներ կհիշեն Բուրատինո Սայլենովը։ Սա իտալական տեխնիկն է եւ ինչպես գիտեք Ալեքսեյ Տոլստոյը Պինոկյոից է վերցրել սյուժեն իր Բուրատինոից։ Բուրատինոն իտալերեն նշանակում է տիկնիկ։ Այս սա իսկական Բուրատինոն է, ավանդական։ Սա չեխական Գուրվինիկն է։ Սա լինեն ազգային տիկնիկն է, շատ տարածված արտակարգ հումորով տիկնիկ է։ Այս տիկնիկները մերն են։ Սա ցավոք սրտի անցյալ տարի մահացավ մեր թատրոնի գլխավոր նկարիչ Անժելա Գալստյանը, մեր դեմադրած Շեքսպիրի սխալների կատակերգությունից կերպարն է։ Սա Բիգ Ռևոնդյանի Երեգնուհի ներկայացումից է, հրաշալի նկարիչ, բատիկայով արած զգեստներ։ Պան բաբա, ես գիտեմ, ոչ միայն փոքրերի համար եք խաղում, այլ տարբեր տարիքի մեծերի համար էլ եք խաղում։ Մենք ունենք այստեղ տիկնիկներ, սրանք իհարկե խաղարկային տիկնիկներ չեն, բայց ունեն հետաքրքիր պատմություն, Հնդկաստանի տիկնիկները եւ ամեն մի տիկնիկը մեկ նահանգի տարազով է։ Այս տիկնիկները նվիրել է մեր թատրոնին Հնդկաստանի վարչապետ Ինդիրա Գանդին։ Հայտնի վարչապետ էր, հայտնի Հայաստան այցելելու ժամանակ։ Այո։ Հատուկ բերել էր իր համար։ Սա իրանական ազգային տիկնիկն է, Մուբարակ։ Մոտորապես ռուսական, պետրուշկայ, անգլական, պանչի պես, ֆրանսական, պոլիշինելի պես։ Այն տիկնիկը, համաճիկը մեր Լեանի Դենգի բարվն է։ Այո։ Այս տիկնիկը թատրոնում 82 թվականին բեմադրված Երվանդ Մաներանի կողմից Սասնածռերն էր, Յոչ Մհեր ճյուղը։ Ինչ հետաքրքիր քանդակ տիկնիկներ էին, ամբողջ թատրոնը գործում էր։ Սա այս ներկայացումը արգելվեց այն ժամանակ մշակույթի նախարարության։ Ես ուզում էի հարցնել այն ժամանակ ո՞նց են թույլատրել։ Արգելվեց։ Ընդ որում գիտեք ինչ արգելվեց։ Ասացին, որ դուք բերել եք հայկական դիցաբանության ամենաապազգային ճյուղն եք բեմադրել, Յոչ Մհերը։ Ինչ որ այդ մեղադրանքները կային եւ այն ժամանակ։ Իսկ վերակենդանացնելու այդ ներկայացումը փորձեր արվել են հետո։ Չէ, ցավոք սրտի այդ ներկայացումը այդ տեսակ ճակատագրի արժանանալուց հետո, մի քանի տարի հետո Երվանդ Մանդերանը հեռացավ թատրոնից, այլևս չվերադարձավ։ Ես իրեն առաջարկել եմ մի քանի անգամ եւ իր ֆիրած գործը Կապույտ թռչունը Մետերլինկի բեմադրել եւ այս, բայց նա մի պատասխան տվեց, որը տխուր պատասխան էր, բայց Հավոք սրտի իրականության համար պատասխանող նա ասեց, «Յանս, ժամանակ անցավ, այլևս չեմ կարող»։ Արվեստագետին պետք է իր երանդում իր ստեղծագործող ժամանակին տալ բոլոր հնարավորությունները, որտեղ կթողնես այդ ժամանակը, հետո արդեն չես կարող վերադարձնել։ Այս ոտքերը, հետքերը ուր են տանում։ Այս հետքերը մեր նոր տարվա ներկայացումների ժամանակ գրինչի հետքերն են, որոնք տանում են տարբեր տեղեր, որտեղ տեղեր ունենում գործողություններ, որտեղ երևի գիտեք առավելևս այն հանդիսականը, որ գալիս է մեծերի ներկայացումները նայելու, գիտի, որ մենք ներկայացումներ ունենք եւ բուֆետային մասում, եւ այս ծրահի մասում, եւ փոքր դահլիճում։ Հիմա կանցնենք փոքր դահլիճ, եւ այստեղ այս մասում մենք նաեւ հաճախակի կազմակերպում ենք ցուցահանդեսներ, գրքի շնորհանդեսներ, ճիշտ նա։ Ես մասնակցել եմ։ Նա նախատեսված է ցուցահանդեսների համար։ Այո։ Վերջին պայմանավորվածությունը մենք ձեռք ենք բերել իր մահից մեկ շաբաթ առաջ Գերման Ավագյանի հետ, որի ցուցահանդեսը կլինի այստեղ։ Հիմա կփորձենք կապ հաստատել ընկերների ժառանգների հետ, որպեսզի անպայման դա իրագործենք, որտեղ դա կարծում եմ կլինի եւ մարդկային եւ գեղարվեստական տեսակից ճիշտ կան։ Այո։ Անցնենք փոքր դալից եւ սրա պատմությունը։
վստահաբար հանդիսատեսը սենց կոնսերվացված վիճակում չի տեսնում դահլիճան։ Երբեք, հա։ Սա մեր սիրած դահլիճներից է, որտեղ նա ունի մի քանի ֆունկցիա։ Նախ ինչպես ծնվեց այս դահլիճը։ Այստեղ ժամանակին նստում էր թատրոնի դիրեկցիան, այսպես ասած։ Հաշվապահություն, տնորեն, փոխտնորեն, մի խոսքով ինչքան պարապ-պարապ մարդ կար, գալիս էր սեր նստում էր։ Հետո անկախության առաջի տարիներին այս տարածքը գուցե վատ ղեկավարելու պատճառով այն ժամանակվա պետգույքի նախարարությունը վերցրեց իրան և դարձրեց սրճարան։ Երբ ես դարձա թատրոնի ղեկավար, մեծ ջանքեր գործադրեցին կաղմու, կաղակով, թերթերով եւ այլն, հետ խլեցինք եւ բացեցինք այստեղ այս փոքր բեմը, որը նախատեսված չէր ոչ լինցի ծրագրով, երբ վերանորոգվում էր պարզապես, եւ մեր ուժերով, եւ հովանավորների, եւ այդ ժամանակ լինցի կազմակերպիչներով, մենք կառուցեցինք այս դահլիճը։ Ամենահետաքրքիր ըստիս փորձերը ներկայացումը տեղի ունենում այստեղ։ Այստեղ մենք անում ենք նաև դիտում ուսանողների համար։ Ուսանողներն են այստեղ հանգիստ փորձում, որտեղ այս բեմը եւ այս դահլիճը մեծ ծախ չի պահանջում։ Տարբերություն մեծ դահլիճ։ Ես ճիշտ եմ հիշում, թատրոնը ամանորին այստեղ էր խաղում։ Այո, մենք զուգահեռ էինք խաղում ներկայացումներ, այո։ Եվ կարծում եմ այդ ավանդույթը մենք պահպանենք եւ մյուս տարի, որովհետև կան օրեր, երբ որ հանդիսացես այդքան էլ շատ չի, եւ ընդհանրապես լավ է այս տարի երևի արդեն մեր հանդիսատեսը գիրի, այս տարի մենք խաղում ենք 3 տարբեր նոր տարվա ներկայացումներ։ Եվ դա Եվ լեփլեցուն դա։ Այո, եւ դա շատ մեծ հաճույք է պատճառում, որտեղ իսկապես մարդիկ ուզում են տարբեր բաներ տեսնել։ Կորոնավիրուսը չի ստիպի մեզ ոչ հրաժարվել աբոնեմենտային ծրագրից եւ ոչ էլ ամանորին լավ ներկայացումներ անելուց։ Այնպես որ մենք աշխատում ենք, հիմա էլ աշխատում ենք։ Ընդհանրապես ոչ մի բան չի ստիպի մեզ։ Մենք կստեպենք իրան նահանջել։ Այո։ Հիմա անցնենք մեր մեծ բեմը, այնտեղից տեղափոխվենք ետնաբեմ։ Գնացինք։ Նաև մի գուցե առիթից օգտվելով ասեմ, որ մեր թատրոնը ամբողջովին հարմարեցված է շարժական պրոբլեմներ ունեցող հանդիսականի համար։ Եվ ես ճիշտ ասած շատ ուրախ եմ, որ մենք ունենք այդ հնարավորությունը իրենց տրամադրել մեր բեմը, որտեվ մի ուրիշ մթնոլորտ է այստեղ։ Այս սենց բան դուք երբեք չեք տեսնի, այս կոնսերվացված վիճակն է, բայց հիմա ավելի հետաքրքիր բաներ կտեսնենք։ Մենք հիմա կբարձրանանք այդ բեմը։ Այստեղ արդեն տեղի ունենում ոչ միայն մեր թատրոնի փորձերը, այլ նաև իմ կուրսի ուսանողների փորձերը, որտեղ իրենք պատրաստում են դիպլոմային ներկայացում։ Ես նույնիսկ չգիտեմ ինչեր են անում, այսօր եկա Առավոտյան, տեսա այս դաշնամուրը բաց, մի խոսքով ինչ-որ բան են անում, դեռ չգիտեմ, հետո կտեսնեմ։ Մեծահասակ հանդիսատեսը գիտի, որ մենք ունենք նաև ներկայացումներ, որտեղ հանդիսատեսը նստում է այստեղ բեմում։ Այո։ Եվ ներսն է մոտ 4-5 ներկայացում։ Մեր վերջի պրեմիերան այդ հրաշալի նախաձեռնությունը, որի միջալոց հովանավորել են նաև նախարարությունը, ժամացույցի զարկերը տարբեր թատրոններ այստեղ էլ հենց խաղաց։ Եվ հիմա իհարկե այդ ծրագիրը կանգ առավ, բայց շարունակենք, վստահաբար։ Շարունակենք անպայման եւ Ֆունդուկյանում կխաղանք եւ համազգային թատրոնում։ Հիմա եկեք իջնենք եւ անցնենք, այսպես ասած, այնտեղ, որտեղ պահվում է թատրոնի սիրտը, մեր ռեկվիզիտանոցը, մեր տիկնիկները։ Եվ այնտեղ մեզ սպասում են հիմա մեր դերասանները, որոնք ի տարբերություն ինձ ունեն շնորք եւ կարող են ցույց տալ այդ տիկնիկները ինչպես են աշխատում։ Այն չէ, տաքսկիր է, նայեք, այստեղ քչերն են։ Այստեղ ոչ ոք չի եղել։ Կամ ոչ ոք չի եղել։ Իսկ մտածել եք երբևէ տուրեր անել։ Լինում է, երբ գալիս են դասարաններով, խնդրում են որոշակի ձևով իրենց ներկայացնել, այդ ժամանակ մենք անում ենք։ Բարև ձեզ։ Մեր դերասանները, մենք ձեզ դիստանցիա կպահենք եւ կօգտվենք ձեր գելից։ Ուզեք պահենք։ Այո։ Շնորհակալություն։ Եվ Կարեն Խաչատրյանը, որը եւ դերասանն է, եւ ռեժիսոր է, Արեգ Խաչատրյան իմ առաջին ուսանողն էր, Մարեսա Դովլավյան նախավերջի։ Հիմա իրենք երևի ցույց տան, դուք տեսնում եք այստեղ մեր բոլոր տիկնիկային ներկայացումների տիկնիկները,
տեխնիկները շատ տարբեր են։ Ձողիկային, ձեռնոցային, հատակային, ներկայացումներով են առանձնացված։ Այո։ Եվ գուցե խնդրենք արդեն դուք, հա, Կարեն, ներկայացնեք, որովհետև ես հիմա ինչ որ խոսեմ, սխալ բան կասեմ։ Ձեզ ուզում ծանոթացնել խամաճիկի հետ, որը համալսարանային թատրոնի տեսակներից ամենաբարդը, որը որ ղեկավարում է թելերով եւ պիկնիկին զգալը շատ ավելի դժվար է։ Ձեզ կարելի է մի հարց, ինչ եք այս մասնագիտությունն ընտրել։ Մասնագիտությունը շատ պատահական ստացվեց իմ մասնագիտությունը ընտրելը, բայց հենց առաջին ծանոթությունից սիրահարվեցի թատրոնին որպես Պարոն Բաբան, ես հարցի զուր չեմ տալիս, որովհետև այս փուլը մենք նաև նախատեսում ենք մասնագիտական կողմնորոշման հաղորդումներ անելու եւ այդ թեման անընդհատ մեր տարբեր ուղերձներում ունենալու, որ մեր երեխաները սիրելով ընտրեն մասնագիտությունը եւ գիտակցված ընտրեն մասնագիտությունը։ Ցավոք սրտի մենք չենք ասել դեռ այն մակարդակի, երբ սա համատարած բնույթ կգրի, բայց նաև հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ եւ այդ հարցը պատահական չէ։ Այս հաղորդումը նաև գուցե ինչ որ հիմա աշակերտների ստիպի ընտրել է մասնագիտությունը։ Ես կարծում եմ երևի թե դժվար է գտնել որևէ մեկին, ով զբաղվում է տեխնիկային թատրոնով, որ ասի, որ երազել է միշտ դրանով։ Այս մասնագիտությունը սիրում ես, երբ ճանաչում ես։ Դե հիմա այնպես է կանոն, որ ճանաչեն։ Այո։ Ես ինքս եմ այդպես, մեր դերասաններն են այդպես։ Ընդհանրապես այս մասնագիտությունը, տեխնիկավարի, տեխնիկային թատրոնի սերը դեպի այս մասնագիտությունը, ես կհամեմատեի հայրենիքի հանդեպ սիրելը։ Պետք է ճանաչես հայրենիքը, որ սիրես, պետք է ճանաչես այս մասնագիտությունը, որ սիրես, մնացածը դադարք խոսքեր են։ Էս ինչ շարք է, էս որ ներկայացումն է։ Սա իմ առաջին ներկայացումն է մեր թատրոնում, Բեթխեմի Աստղի տակ էր կոչվում, 91 թվականի բեմադրեցի այս ներկայացումը, Հիսուս Քրիստոսի ծննդյան պատմություններ, և այնտեղ կար և կենդանի պլան, հա, հրեշտակ և սատանա, և այսպեսի կերպարներ, հոսվեցնե, սա հենց շատ ամուր պարոպլաստոյ վրա առած քանդակ է, սա ոչ թե ֆորմայի, ոչ թե ինքը տեսնեք ինչ է։ Եվ մեկ էլ կխնդրեմ այս ներկայացումը ցույց տաս Հերոդեսը, հա, որտեղ նա հայտագրքեր կերպար, հայտնի կերպար։ Իսկ ծննդյան տոներին խաղում եք, սա։ Մենք ներկայացումը։ Սա խաղում ենք ընդհանրապես տարեկան մի քանի անգամ, և շատ հետաքրքիր բան է տեղ ունենում, գնալով այս ներկայացումը ոչ թե մաշվեց, այն ինչ որ կատարվում է հիմնականում ներկայացնել, այս Հերոդեսն է, թե տեսնեք մի ձեռքը բրունցք դարձած, այստեղ կային հրամանը ներկայացման մեջ, երբ նա հրաման է արձակում, որ բոլոր երեխաներին պետք է գլխատել, որտեղ իրեն հասել է լուր, որ ծնվել է։ Եկեք հաջորդ տարի հունվարի 5-ին 6-ին սա ներկայացնենք։ Կարելի է ծննդյան օրերին, կարելի է եւ բանին, հա, Զատիկին է։ Հա, հենց է։ Հա, էդ է։ Շատ լավ։ Լավ, սա եւ միջալոց ասա, սա ձողիկավոր տիկնիկներ են կոչվում, որտեղ տեսնում եք, ձողիկներով են ղեկավարվում։ Ես էլ մի բան եմ ուզում ավելացնեմ, հա, նայեք այս բոլոր տիկնիկները, որոնք քանդակն են, ինենք չունեն մեխանիզացիա, բերան, աչք չի բացվում, չի փակում, պարզապես հենց խարակտերը։ Կան տիկնիկներ, որոնք ունեն այդ մեխանիզացիան, եթե դա ինչ-որ բանով օգնում է բնավորությանը, հա։ Բայց հիմա ինչքան շատ պատմեք այս ամենի մասին, արտակարգ դրությունից հետո հերթեր են լինելու, որ կան տեսնեն այս ամենը։ Սա կոչվում է հարթակային տեխնիկ, ղեկավարվում է հարթության վրա, այսպես։ Եվ վերջում ուզում ենք մի փոքր բան էլ ցույց տալ այստեղ ու տեղափոխվել արդեն ծառայական։ Մենք ունենք մեր խաղացանկում մի հրաշալի մատերով ներկայացում, որտեղ տիկնիկային թատրոնը, դա եւս եւ մատերով թատրոն է, եւ հիմա մեր դերասանները կցույց տան, թե ինչպես են ստեղծում այդ մատերով կերպարները։ Այս ներկայացումը մենք մոտ մի 14 թե 15 միջազգային փառատոնի ենք տարել, եւ ամենտեղ ասում են շատ ազգային է, որովհետև հայկական քիթ է։ Իսկ ոնց կոչվում։
ամպիս պոկված հեքիաթը։ Սա մեր հրաշալի ռեժիսոր Զարոյ Անտոնյանի ներկայացումն ավելի շուտ, և մենք այս ներկայացումը ևս ցուցադրելու ենք Facebook-յան մեր էջում, խնդրում եմ հետևեք, կնայեք։ Իմիջելլոց մեր թատրոնները, թանգարանները անցել են վիրտուալ դաշտ և իրենց ներկայացումների, էքսպոնատների ցուցադրանումները լինելու են այնտեղ, այնպես որ ուշադիր եղեք էջերին, մենք էլ նախարարությունը կտարածի անպայման բոլոր հղումները։ Պարոն Բաբան, ուր ենք գնում։ Մենք հիմա բարձանում ենք տիկնիկագործների արեստանոց, որտեղ աշխատում են մեր տիկնիկագործները, մեր քանդակագործը, մեր դերձակը։ Սա տիկնիկագործների սենյակն է։ Հեռավորությունը պահպանեք իրանից։ Այստեղ աշխատում են մեր տիկնիկագործները, այստեղ դերձակը, այնտեղ քանդակագործի սենյակն է, այստեղ բեմադրական մասի վարիչի, կերպարները ստեղծում են այստեղ։ Իսկ այդ գործընթացը ինչպես է սկսվում, պատվերը ով է տալիս։ Պատվերը թատրոնը որոշում է բեմադրել ինչ-որ մի գործ։ Այո։ Ռեժիսորը ընտրում է նկարիչին, նկարիչ անում է էսկիզներ, ըստ էսկիզների համաձայն արդեն քանդակագործ ուզում է քանդակել գլուխները, տեսեք, սա արդեն քանդակած գլուխ է, երբ քանդակը պատրաստ է լինում, քանդակից այսպիսի ֆորմաներ են հանվում, հետո մեջ արվում է պապիե-մաշե, սա հանվում է, հիմա սա կապած է որպեսի չորանա, հետո սա տրվում է հյուսնին, որը պատրաստում է սրա մարմինը, հետո մեխանիզատորին է տրում, որը անում մեխանիզացիան, նայած նկարիչ և ռեժիսորը ոնց են որոշել, որ տիկնիկը շարժվի։ Հետո գալիս է այստեղ, տիկնիկագործներ արդեն մարմին են ստեղծում, հագցնում են մազեր և այլն, վերջում գալիս է դերձակի մոտ, որը հագցնում է այդ տիկնիկին։ Իհարկե, երբ ստեղծում է տիկնիկը, պատրաստում է ավելի շուտ դերասանը, որը պետք է խաղա այդ կերպարը, արդեն գալիս է այստեղ, որտեղ տիկնիկը պետք է հարմար լինի։ Եվ հաճախակի նաև որոշակի խորհուրդ է տալիս դերասանը։ Հա, այսինքն ըստ դերասանի այդ մեխանիզմն են փոխում։ Ինքը կարող է ինչ-որ բան առաջարկել ու հարմար լինի։ Եվ այսպես գալիս է նաև, թե ինչպես պետք է կազմակերպվի դերասանական կրթությունը։ Դերասանը պետք է ոչ միայն տեխնիկային թատրոնի, բայց տեխնիկային առավելիս պատկերացում ունենա բոլոր թատերական մասնագիտություններից։ Այո, անպայման։ Որպեսզի կարողանա, ես նույնիսկ գիտեմ բազմաթիվ բուհեր արդ երկրում, որտեղ առաջի երկու տարին բոլորը միասին են սովորում թատերական ֆակուլտետ, հետո է սկսում բաժանում։ Սրանք մեր դիմահարդարման սենյակներն են, սա մեր փորձասենյակն է, բայց սա միայն փորձասենյակ չէ, մենք այստեղ նաև խաղում ենք ներկայացումը։ Եվ թատրոնի հիմնական խնդիրներից մեկն էլ նա է, որպեսզի թատրոնի բոլոր տարածքները օգտագործվեն որպես բեմական տարածքներ։ Մենք դրանով սկսում ենք ցույց տալ հանդիսատեսին և մեր կոլեգաներին, որ պարտադիր չի բեմ ունենալ, որպեսզի թատրոն ստեղծես։ Թատրոնը քո մեջ է, ուզած տարածքում դու կարող ես դա անես, եթե ստեղծագործում ես։ Այո, այստեղից գեղեցիկ տեսարան բացում դեպի։ Ես կարծում եմ, ամառ այս տեսարանը կլինի ավելի գեղեցիկ, տեսեք մենք հիմա այսպես սարքել ենք, այստեղ ուրեմն բույսեր կտնկենք, մենք ունենք այստեղ փոքր ամառային… Վստահ եմ, որ ժամանակ ինձ հանկացել են այլ զավթել ձեզանից, թե զավթել էլ են։ Դե շատ բան են զավթել, դե վերվի հարկնել են զավթել, որը ժամանակին նախատեսված էր եղել տիկնիկային թատրոնի համար։ Բայց դե գոնե հիմա մենք կարողանում ենք օգտագործել այն ամեն ինչ, որ ունենք, մի բան էլ դեռ վերցնել։ Ոնակ սա չկար, սա մենք ենք ստեղծել մի քանի տարի առաջ, հրաշալի տեղ է հանգստանալու, սուրճ խմելու, բայց այստեղ մենք նաև ցուցահանդեսներ ենք արել։ Շատ հարմար տեղ է։ Եվ
այստեղ ուսանողները եւ բեմադրություններ են արել։ Հարևաններից տեսնեք, սենց փակվել ենք։ Աշխատում ենք պահպանել պահանջները, հա, ժամը 11-ից հետո չաղմկել, ընդհանրապես չաղմկել, հարևանների հետևից մաքրել, իրենց կցած խախոտի մնացորդը։ Ես ուրենք եկել։ Մենք հիմա գալիս ենք մեր լուսային ձևավորողի սենյակը։ Այստեղ զգուշ միայն, տեսնում եք, այստեղ լուսարձակներն են մեր տեղադրված, ամբողջ տնտեսություն, այստեղ տեսնում ենք դահլիճը։ Այստեղ ո՞նց են աշխատում։ Այն սենյակի։ Այստեղ նստում է լույսի նկարիչը, սա իր պուլտն է, այստեղից նա ղեկավարում է ամբողջ բեմը, դահլիճը։ Բեմում ինչ վառվում է, հանգում է, այստեղից է։ Լուսային ձևավորումը առավել ևս այսօրվա ժամանակակից թատրոնում շատ կարևոր դերակատար։ Երբ թատրոնի աշխատողները իմ վրա ջղայնանում են, գալիս են, մի քանի անգամ հարվածում են, եւ ուրեմն հետո լիցքաթափված անցնում են աշխատանքի։ Պարոն Բաբայան, շնորհակալություն էքսկուրսիայի համար, վստահ եմ, որ մեր հանդիսատեսը շատ հավանեց, բայց այդ վտանգը կա, որ արտակարգ դրությունից հետո գալու են ու էքսկուրսիաներ ուզել այս նույն ճանապարհով։ Մենք երազում ենք այդ վտանգի մասին, ինչքան շատ հանդիսատես, այդքան ավելի շատ է կարևորում քո գործը եւ բնականաբար քո անձը, իսկ բոլորս դրա կարիք ունենք։ Շնորհակալություն, պարոն Բաբայան, ուզում եմ ասել, որ առողջ լինեք եւ չփռշտակ, վստահ եմ, մեր այս հաղորդումը ձեզ դուր եկավ եւ սա շարունակական է լինելու, սպասեք հաջորդ օրերին, գնալու ենք այլ հետաքրքիր վայրեր։ Շնորհակալություն.